Mr. Line, համովջուր պատմական աղբյուրից։ Ողջույն, Անդրանիկ, շնորհակալ եմ, որ համաձայնեցիր հեռավար տարբերակով մի քանի հարցի հետ կապված տալ նաև քո մեկնաբանությունը եւ երևի թե մեր զրույցը սկսենք այս հարցից։ Վերջին ծավալուն հարցազրույցը Նիկոլ Փաշինյանին, նա հայտարարում է, որ Հայաստանն իր ռեսուրսների 70-ից 80% ստուգել է Լեռնային Ղարաբաղին, չնայած դրա Ադրբեջանի մասն լինելուն։ Խոսում եմ, որ մի քանի անգամ ինքը պատրաստ է եղել ստորագրել խաղաղության պայմանագիրը, բայց ինչ-ինչ պատճառներով այն նորից ձախողվել է։ Շատերն ասում են իր այդ հարցազրույցը նման էր թակարդում հայտնված մարդու հարցազրույցի։ Ես կխնդրեմ այս մասով ձեր գնահատականը տալ։ Բարև ձեզ, Մարիամ, շնորհակալ եմ ինձ նման հնարավորություն տալու համար։ Ես այդպես էլ պատկերացնում եմ, որ առաջին հերթին խոսելու ենք Նիկոլ Փաշինյանի հարցազրույցի վերաբերյալ։ Ճիշտ եք նշում, որ նա ծավալուն հարցազրույց էր տվել, եւ անկեղծ ասած, ես նախորդ մեր հաղորդումների ընթացքում միշտ նշել եմ, որ չեմ հետևում Փաշինյանի եւ իր թիմակիցների հայտարարություններին, որովհետեւ ինձ համար ես այնտեղ նոր ինչ-որ բան չեմ տեսնում, եւ փաստացի այդ մարդիկ զբաղված են նույն բանով, մարդկանց մանիպուլյացիայով փորձում են մոլորության մեջ գցել, փորձում են արդարացնել իրենց ապիկար քաղաքականության արդյունքում կորուստները, որ մենք ունեցանք վերջին տարիների ընթացքում, մեղքը փորձում են գցել բոլորի վրա բացի իրենցից։ Դրա համար ուղղակի անիմաստ են տեսնում իրենց հարցազրույցներին հետևել, իրենց հայտարարություններին լսել, բայց քանի որ այս հարցազրույցը ինքը ներկայացվեց որպես ամփոփում, տարվա ամփոփում, միայն այդ պատճառով եմ հետևել ամբողջությամբ, ի դեպ, փորձելով հասկանալ, թե ինչպես է ամփոփում Նիկոլ Փաշինյանը։ Եթե հարցեր կան, այսինքն ես այդ հիմնական ու ամենաաբսուրդային միտքը մեջ բերեցի, որ ինքը արել էր, չնայած դուք ասացիք, որ ամբողջությամբ հետևել եք, ի՞նչն եք առանձնացրել։ Հա, կխնդրեմ նաև դուք ձեր առանձնացրածը մեկնաբանեք։ Հա, անպայման, նաև կանդրադառնամ այն հարցերին, որ տվեցիք, եւ կարանձացնեմ, խոսեմ նրա մասին, թե ինչը ես առանձնացրեցի այդ հարցազրույցից։ Սա տեսեք, միայն դա է պատճառը, որ ինքը ամփոփում էր, ես հարիր համարեցի լսել, թե ինչպես է ամփոփում 2023 թվականը Նիկոլ Փաշինյանը, ինչպես է ինքը տեսնում այդ տարին, ինչպես անցկացրեց ինքը, եւ անկեղծ ասած, գիտեք, լինում են լեկցիաներ, ինձ թվում է հիմա ուսանողները մեզ նաեւ կհասկանան, երբ որ լեկցիաներ են լինում համալսարանում, կարծես ժամերով տևում են այդ լեկցիաները, բայց իրականում հասկանում ես, որ լեկցիայի տակ դատարկություն է ուղակի։ Փաստացի ոչինչ չկա, կամ կրկնվում է այն նույն բանը, ինչ ուսանողը տարիներ շարունակ սովորել է համալսարանում, կամ այն նույն բանը, ինչ ինքը այլ աղբյուրներում կարդացել է այդ տեղյակը։ Հիմա Նիկոլ Փաշինյանի հարցազրույցը հենց ես այդ տեսանկյունից եմ դիտարկում։ Փաստացի այնտեղ ինքը կրկնում էր այն ամեն ինչը, ինչի մասին խոսում էր ամբողջ տարվա ընթացքում, եւ եթե խոսում ենք նրա մասին, թե ինչ կարելի է առանձնացնել, այստեղ նորից կարանձնացնենք այն, որ չի համակերպվում Նիկոլ Փաշինյան այն փաստի հետ, որ հենց իր եւ իր թիմակիցների ապիկար քաղաքականության արդյունքում եւ նաեւ ինչու ոչ դավաճանական քայլերի պատճառով մենք կորցրեցինք Արցախը։ Արցախը այսօր փաստացի օկուպացված է Թշնամու կողմից, եւ դա միայն եւ միայն Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմակիցների քաղաքականության արդյունքն է։ Եվ եթե ինքը ամփոփում է տարին, եւ եթե ինքը իրեն դրսեւորում է որպես ազնիվ քաղաքական գործիչ, ինքը պետք է շատ ազնիվ խոսեր դրա մասին։ Ինքը պետք է այդ մեղքը ընդունի, այդ սխալը ընդունի, առաջին հերթին ինքը պետք է հրաժարական տա, որովհետև նման անձնավորություն ուղղակի իրավունք չունի զբաղեցնել բարձրագույն պաշտոն Հայաստանի Հանրապետությունում, քանի որ իր սխալների պատճառով, իր թիմակիցների դավաճանության պատճառով մենք կորցրել ենք Արցախը, մենք ունեցել ենք հազարավոր զոհեր, հա, զինվորներ, ովքեր մահացել են պատերազմում եւ ոչ միայն պատերազմական իրավիճակում։ Եվ դրա արդյունքում նման անձնավորություն, ինչպիսին է Նիկոլ Փաշինյանը, ուղղակի իրավունք չունի զբաղեցնել վարչապետի աթոռը։ Բայց դրանից հետո ինքը նաև, եթե ինքը ազնիվ է, հա, իրեն ներկայացնում, պետք է կրի պատասխանատվություն այս ամեն ինչի։ Միայն հրաժարականով չի ավարտվելու այս ամեն ինչը, պետք է նաև այդ հրաժարականից հետո անպայման պատասխանատվությունը կրի, եւ շատ խիստ, որովհետեւ սա պետք է դաս դառնա բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են գալ իշխանությանը եւ վարել այնպիսի քաղաքականություն, ինչի արդյունքում մենք ունենում ենք
մարկային եւ տարածքային կորուստներ։ Մենք մեծ պետություն չենք, ինչպիսին են օրինակ Ռուսաստանը, Միացյալ Նահանգները կամ Կանադան, Ավստրալիան, որտեղ տարածքային կորուստը կարող է այդքան էլ չզգացվի։ Մենք փոքրիկ երկիր ենք, մեզ համար յուրաքանչյուր մարդու կյանքի կորուստը շատ մեծ նշանակություն ունի, մեզ համար յուրաքանչյուր տարածքի կտորի կորուստը մեծ նշանակություն ունի, եւ այդ սխալների, այդ դավաճանության արդյունքում կորուստների որ բերում են այն մարդիկ, ովքեր մեղավոր են, իրենք պետք է պատասխանատվության ենթարկվեն, այլ ոչ թե ծավալուն հարցազրույցներ տալ, ինչի տակ ոչինչ չկա փաստացի, դատարկություն է եւ փորձ է արդարանալ հնարավորինս ամեն գնով։ Ինքը մտադրություն չունի հրաժարական տալու, ավելին ինքը անընդհատ ամեն առիթով վերահաստատում է, որ Արցախը Ադրբեջանի մաս է, մենք ճանաչում ենք, էլ ինչ եք ուզում, էլ ինչ ճանաչենք, եւ ըստ էության իրենք արդեն հասել են Հայաստանի Հանրապետության տարածքներին, Հայաստանի Հանրապետության գյուղերին, էլ չենք խոսում, որ Թշնամին արդեն տարուց ավել է Հայաստանի ինքնիշխան տարածքներում է հայտնվել, ներխուժել, եւ այս մասը որևէ ասելիք չկա, իրենք իշխանությունները ամենաբարձր մակարդակով այս շարունակում են մեղավորներ գտնել։ Մասնավորապես այսօր Ալեն Սիմոնյանը եւս մեկ անգամ հայտարարեց, որ ոչ ոք չի մոռացել, թե ինչպես էին Արցախում գրառում արել Спасибо России, մեծ պաստառը բացել Պուտինին, եւ տեսակ ինչպես ռուս խաղաղապահները վերաբերվեցին ու վարվեցին արցախցիների հետ։ Խնդրեմ այս մասով ձեր գնահատականը տաք։ Ես ճիշտ ասած սպասում էի, որ այդ անձնավորության մասին նաև կխոսենք այսօր անպայման, որ բազմաթիվ հայտարարություններ են իր կողմից հնչել, որոնք ես կարծում եմ սպառնալիք են հանդիսանում Հայաստանի Հանրապետության պետական անվտանգությանը եւ ազգային անվտանգությանը, որովհետեւ փաստացի Ալեն Սիմոնյանը մրցակցության մեջ է ընկել ադրբեջանական ռոպագանդիստների եւ պատգամավորների հետ, և փորձում է հնարավորինս ավելի շուտ կրկնել այն նարատիվները եւ թեզերը, որոնք հնչեցնում է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Օրինակ այսօր ես ծանոթացա Սիմոնյանի, Ալե Սիմոնյանի այլ հայտարարության հետ, որ ինքը ասում է, պետք է տարանջատենք խաղաղության պայմանագիրը եւ սահմանադրական, սահմանային այդ վեճերի հարցը, այսինքն սահմանները դելիմիտացիայի, դեմերկացիայի գործընթացը, եւ սրանով փաստացի կրկնում է այն նույնը, ինչի մասին օրեր առաջ խոսում էր Ադրբեջանի նախագահ Ալիևը։ Ադրբեջանի համար ինչի՞ սա մեծ կարևոր, մեծ նշանակություն ունի, կարևոր է իրենց համար, այն փաստով, որ տեսեք, իրենք ուժով օկուպացրեցին Արցախը, իդեպ սա էլ պետք է անպայման նշենք, որ օկուպացրեցին Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանության Փաշինյանի ռեժիմի անտարբերության արդյունքում, որովհետև փաստացի ոչինչ չարեց Հայաստանը, երբ որ Ադրբեջանը սեպտեմբերին պատերազմ սկսեց Արցախի դեմ եւ օկուպացրեց ամբողջ Արցախը։ Ադրբեջանի համար ինչի է կարևոր այդ խաղաղության պայմանագիրը, որովհետև օկուպացնելով Արցախը հիմա իրենք փորձում են ներսում եւ դրսում վերջնակետը դնել, հա, Արցախի հարցում։ Եթե խոսում ենք ներսի մասին, ապա Ադրբեջանում ինչպես կարող է դերչակետը լինել, դա արտահերտ ընտրություններն են նախագահական, ստեղ ակնհայտ է, որ Իլհամ Ալիևը կվերեն տրվի, բայց ավելի մեծ կարևոր է նշանակություն ունի այն, որ Ադրբեջանի պատմության մեջ արկա, հա, այս վերջին 30 տարվա պատմության մեջ առաջին անգամ ընտրական է տեղերը բացվելու են նաև օկուպացված Արցախում։ Սրանով իրենք ներսում, հենց Ադրբեջանում վերջակետն են դնում Արցախյան հիմնահարցի շուրջ։ Իսկ դրսում այդ վերջակետը կարելի է դնել, եթե ստորագրվի խաղաղության պայմանագիր Հայաստանի հետ։ Բայց քանի որ Ադրբեջանում հասկանում են, որ բացի այդ խաղաղության պայմանագրից իրենք ունեն հավելյալ ցանկություններ, որոնք փորձում են Հայաստանից ստանալ, դա խոսքը գնում է նույն այդ տարածքների մասին, ինչի մասին դուք իջ առաջ ասեցիք, Անկարայի մասին է խոսքը գնում, Միջանսկի մասին է խոսքը գնում, այն տարածքների մասին է խոսքը գնում, ավելի ճիշտ կինն ասել ռազմավարական դիրքերի, որոնք Ադրբեջանը զբաղեցրել է 2021 թվականի մայիսին, 2021 թվականի նոյեմբերին, 22 թվականի սեպտեմբերին, այդ բարձունքները առաջին հերթին ցենց կարող է տպավորություն ստեղծվել, որ
փոքրիկ տարածքներ են, էլի, այնտեղ 1-2 կիլոմետր է ներխուժի Ադրբեջանը, դա մեծ նշանակություն չունի, բայց իրականում եթե վերլուծաբաններին հարցնեք, ռազմական հատկապես, իրենք շատ ակնհայտ կասեն, որ մտնելով ընդամենը 1-2 կիլոմետր առաջ, Ադրբեջանը բարձրունքներ է զբաղեցրել, որ իրեն հնարավորություն է տալիս վերահսկել ամբողջ իրավիճակը մի քանի տասնյակ կիլոմետր. Սա մեծ սպառնալիք է Հայաստանի համար, համ քաղաքական տեսանկյունից, ռազմական, տնտեսական նաև, որովհետև հենց այդ տարածքներով ասում են միջպետական ճանապարհներ դեպի Իրան, դեպի Վրաստան, եւ փաստացի Ադրբեջանը հնարավորություն է ստանում օգտագործելով իր օկուպացված այդ տարածքները, որտեղ իրենք հիմա գտնվում են, խոչընդոտել Հայաստանի Հանրապետության տնտեսական կապերին Իրանի հետ եւ Վրաստանի, իսկ եթե մենք խոսում ենք Իրանի եւ Վրաստանի, պետք է նաեւ հաշվի առնենք, որ խոսքը գնում է ամբողջ աշխարհի հետ այդ կապերի տնտեսական, որովհետեւ Թուրքիան եւ Ադրբեջանը միջ օրս շարունակում են փակ պահել սահմանը։ Մասնակ տեսեք, դրա համար Ադրբեջանի համար է ներսում իրենք հարցը լուծում են Արցախի վերաբերյալ ընտրություններով, դրսում իրենք այդ խաղաղության պայմանագիրն են առաջ դնում, բայց քանի որ նաև այդ այլ նկարտումներ ունեն տարածքային նաթվում, փորձում են տարանջատել, ասում են եկեք տարանջատենք խաղաղության պայմանագիրը առանձին ստորագրենք, բայց այդ սահմանների հարցը առանձին հետագայում լուծենք։ Ստեղ իրենց համար այդ կարևորը նաև, որ իրենք Արցախի հարցը ներսում եւ դրսում կփակեն, բայց սահմանային այդ խնդիրները կպահպանեն, որովհետեւ իրենք ունեն այլ նկարտումներ, իրենք ցանկանում են այդ միջանցքը ստանալ, այդ անկլավները ստանալ, պահպանել այն դիրքերը, որ հիմա իրենք զբաղեցնում են։ Իսկ դա փաստացի իրենք հետագայում այդ գործընթացը առաջ են քաշելու, շատ հստակ տեսնելով, որ այսօր մեր հանրությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չեն շտապում ձերբազատվել այն ռեժիմից, որը մեղավոր է Արցախի կորուստում, որը մեղավոր է մեր երիտասարդների կորուստում, ովքեր մահացել են պատերազմում եւ ոչ պատերազմական իրավիճակում, նաեւ եւ Ադրբեջանում տեսնելով այս ամեն ինչ, իրենք ուղղակի չեն շտապում, շատ հանգիստ իրենց քաղաքականությունը վարում են, եւ ստեղ մենք ենք այդ կորուստների արդյունքում, էլի մենք ենք կորուստները նոր ստանալու, եւ այդ կորուստները լինելու են նորից մարկային, նորից տարածքային, եւ ստեղ Ալեն Սիմոնյանին նորից անդրադառնում ենք եւ տեսնում ենք, որ փաստացի Ալեն Սիմոնյանը եւ կարծում եմ նաեւ իր թիմակիցները կրկնում են նույն ադրբեջանական այդ թեզերը, եւ նորից եմ ասում, որ իրենք ուղղակի ինձ մոտ այդպես տպավորություն է ստեղծվել, որ մրցակցության մեջ են ընկել ադրբեջանական ռոպագանդիստների եւ падգամարների հետ, փորձում են ավելի շուտ կրկնել Ալեևի թեզերը, քան նրանք։ Ռուսաստանի Դաշնության նախագահի վերջին ծավալուն ասուլիս ամեն տարեվերջ ինքը այսպեսի ասուլիսներ է տալիս եւ իր հայտարարությունը, որ եւս մեկ անգամ վերահաստատեց, որ իրենք չեն հրաժարվել Լեռնային Ղարաբաղից, դա Հայաստանի իշխանություններն են, իրենց համար նաեւ անակնկալ այն ճանաչել Ադրբեջանի կազմում։ Պետք է խնդրեմ ես մասով ձեր գնահատականը տաք, նաեւ տեսեք, որքան կարող է դեռ Ռուսաստանը այսքան մեղմ կրավորական կամ չգիտեմ ինչ կեցվածքով արձագանքել Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին, եւ մասնավորապես տեսեք, թե կուզ այսօր Ալեն Սիմոնյանի քննադատությունը շատ կոպիտ ձևով, այս անընդհատ Հայաստանի իշխանության տարբեր օղակներից հնչող մեղադրանքները, դե օրերը Զախարովան ասուլիսի ժամանակ նորից հույս հայտնեց, որ Նիկոլ Փաշինյանը անպայման դեկտեմբերի 26-ին կլինի Սանկտպետերբուրգում։ Խնդրեմ Պուտինի այս հայտարարությունը եւ առհասարակ հայ-ռուսական հարաբերություններին է սփուլում անդրադառնալ։ Ինչ վերաբերվում է Պուտինի հայտարարությանը, ես ուղղակի այլևս չեմ պատկերացնում, թե ինչ մակարդակով, եթե արդեն անգամ նախագահն է դա ասում Ռուսաստանի Դաշնության, այլ ինչ մակարդակով Ռուսաստանը պետք է ասի, որ մենք չենք մեղավոր այս հարցում, մեղավոր է Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունը։ Այլ մակարդակ չի մնացել, հասկանում եք, այնտեղ Արգոս նախարարի մակարդակով է դա արվել, այլ համարմինների մակարդակով, փորձագիտական, գիտական, հիմա էլ նախագահն է անգամ այդ հայտարարությունը անում, որ ոչ թե Ռուսաստանն է Արցախից հրաժարվել, ոչ թե Ռուսաստանն է ճանաչել Արցախը որպես Ադրբեջանի մաս, այլ հենց Հայաստանի իշխանություններն են դա արել, եւ շատ հստակ այդ թիվները նշում, թե երբ է դա տեղի ունեցել։ Դա տեղի ունեցել 2022 թվականի հոկտեմբեր ամսին Պրաղա քաղաքում, Չեխիայում, որտեղ Նիկոլ Փաշինյանը համաձայնության է եկել Ադրբեջանի նախագահ Ալիևի հետ, ինչի ընթացքում ճանաչել է
Արցախը որպես Ադրբեջանի տարածքային մաս։ Եվ տեսեք, հենց Նիկոլ Փաշինյանը իդեպ շատ հետաքրքիր է, չէ՞, իր հարցազրույցի ընթացքում փորձում էր sense քրոնոլոգիաներ տանել, թե երբ ինչ է տեղի ունեցել, ինչի հետևանք է վերել դա։ Հիմա այդ քրոնոլոգիան թող ինքը տանի։ Թող ասի, որ հենց հոկտեմբեր ամսին 2022 թվականի, երբ որ Հայաստանի Հանրապետության վարչապետ ինքը Նիկոլ Փաշինյանը ճանաչեց Արցախը որպես Ադրբեջանի մաս, դրանից հետո 2022 թվականի դեկտեմբերին արդեն առաջացան այդ բլոկադայի հետ խնդիրները։ Ամբողջությամբ բլոկադայի վերցրեց Ադրբեջանը Արցախը։ Դա այսինքն այդ հոկտեմբերին տեղի ունեցած պայմանագրի արդյունքն է։ Դա ես այն ուրիշ է, ոչ կարելի է քրոնոլոգիայով է, չէ՞, մարդը զբաղվում։ Դե դու այդ քրոնոլոգիան տանի։ Թող ասի, որ միայն այդ ամեն ինչի արդյունքում 2022 թվականի հոկտեմբերին, երբ որ ինքը ստորագրեց այդ պայմանագիրը, դեկտեմբերին բլոկադան սկսվեց, իսկ 2023 թվականի, կներեք, 2023 թվականի հուլիսին Բրուսելում նորից Նիկոլ Փաշինյանը կրկնեց, որ ճանաչում է Արցախը որպես Ադրբեջանի մաս, ինչից հետո տեղի ունեցան այն դեպքերը, որ եղան սեպտեմբերին 2023 թվականին։ Կարգ բլանշ ուղակի տվեց Փաշինյանը Ալիևին, որ ինչ ուզում ես արա Արցախում։ Արցախը քո տարածքն է, ինչ ուզում ես արա, ուզում ես այնտեղ մարդկանց սպանի, ցեղասպանության ենթարկի, էթնիկ զտումներ արա, մաքրի տարածքը, ռմբակոծի, ինչ ուզում ես արա։ Ինչ դա չի հետաքրքրում։ Դա է եղել Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, եթե մենք այլ տեսակետից նայենք։ Ինչպես է դա անցալել Ալիևը։ Եվ ինչպես նա անցալել է, այնպես է արել է։ Ռմբակոծել, պատերազմ սկսել, էթնիկ զտումներ իրականացրել, ինչի արդյունքում այսօր Արցախում, չգիտեմ, մի քանի հոգի են մնացել որպես հայ։ Հնել դժվարնում հասկանալի է, եւ ի տարես մարդիկ են կամ հնարավորություն չեն ունեցել դուրս գան Արցախից, մնացել են մարդիկ, բայց մեծամասնությունը դուրս է եկել ստիպած Արցախից, շատ լավ հասկանալով, թե ինչպիսի ռեպրեսիային են իրենք ենթարկվելու, եթե մնան Արցախում Ադրբեջանի վերահսկողության տակ։ Դես սա են քրոնոլոգիաները, թո քրոնոլոգիայի մասին այս սրանց փաստերի մասին խոսի։ Նաև հետաքրքիր է, տեսեք, ինչի, երբ որ խոսում են Հայաստանից, հա ինչ որ փորձագետներ են գտնվում, այնտեղ չգիտեմ, այդտեղ մեկնաբանությունների տակ վստահ եմ նաև գտնվել այդպիսի ապիկար անձեր, ովքեր կասեն, դե Ռուսաստանն է հանձնել, կամ էս ոչ Ռուսաստանը կարա հանձնի Արցախը, ոչ Ֆրանսիան, ոչ Միացյալ Նահանգները, հավատացեք, անգամ Թուրքիան դա չի կարա անի։ Միայն Հայաստանը դա կարող էր անել եւ դա արեց։ Որովհետեւ ինչի՞ սրա մասին Նիկոլ Փաշինյանը չեր խոսում, չէ՞, իր արտազրույցում, որ 1989 թվականի դեկտեմբերի 1-ին դեռևս խորհրդային տարիների ընթացքում որոշում էր կայացվել, որ Արցախը վերամիավորվում է հայկական ԽՍՀՄ-ի հետ։ Եվ 1990 թվականին, երբ որ Հայաստանում դեռևս խորհրդային Հայաստանում ընտրություններ էին անցկացվում, Արցախն էլ էր մասնակցում այդ ընտրություններում։ Անկախ պատգամավորներ էին ընտրվել Արցախից Հայաստանում, պարլամենտում էին ինել։ Ընտրատարածքներ էին բացվել Արցախում։ Արցախը Հայաստանի մաս է եղել։ Արցախը փաստացի դե յուրը եւ դե ֆակտո Արցախը Հայաստանի մաս է միշտ եղել։ Դրա համար միայն կա մի սուբյեկտ, որը կարող էր հրաժարվել Արցախից։ Դա Հայաստանն է։ Եվ Հայաստանի իշխանությունը դա արեց հոկտեմբերին 2022 թվականի Պրաղայում, որևէ այլ սուբյեկտ չի կարող Արցախից հրաժարվել։ Սա պետք է մենք հասկանանք, մեր հանրությունը սա պետք է հասկանա։ Ես կարծում եմ, խնդիրը նրանում է, որ մեր հանրության ներկայացուցիչները, ովքեր սիրում են միայն մեկնաբանություններ թողնել, փաստերին չեն ճանոթանում, ժամանակ չեն տրամադրում, որ ճանոթանան պատմությանը, հասկանան, թե ինչ ա եղել, ոնց ա եղել։ Եվ ինչի է այդ ամեն ինչի արդյունքում ինչ ստացան։ Ինչ մոտ էս տպավորությունը, որ մենք հասնենք մեր հասարակության զգալի մասը հասել էին մակարդակի, որ միայն թե ինչ որ մեկնաբանություն թողնեն, ինչ որ ռեպլիկ թողնեն, այլ կոպի բառը չեմ ուզում օգտագործեմ, որովհետև եթերային էս ամեն ինչը, բայց կօգտագործեի, եթե անձնական զրույց լիներ այդ մարդկանց հետ։ Չի կարելի, չէ, այդ ցածր մակարդակի չի կարելի իջնել։ Ուղեղը տված է նրա համար, որ մտածեք։ Ես կարծում եմ, բոլորներ ունեն այդ հնարավորությունը ինքնուրույն ուսումնասիրել այս փաստերը։ Թե չէ ընկել են, մեղադրում են մեկ ռուսներին, մեկ ֆրանսիացիներին, մեկ ամերիկացիներին, ճապոնացիներին, չինացիներին, բոլորին մեղադրում են։
բայց մեղքը չեմ ուզում տեսնել, որ իրենց արչև է։ Այսօրվա Հայաստանի ղեկավարությունն է մեղքը։ Այդ ղեկավարության պատճառով ենք մենք կորցրել Արցախը։ Այդ ղեկավարության պատճառով ենք Հայաստանը այսօր հայտնվել այսքան ծանր իրավիճակում։ Երբ որ կարող է նոր մեծ պատերազմ լինել, հենց 2024 թվականին կարող է դա լինել, 25-ին Հայաստանի տարածքում արդեն այդ գերտերությունների միջև։ Ինչա ինչ Սիրիայից պակաս է Հայաստանը կամ Իրաքից կամ Լիբանանից կամ ինչ որ այլ պետություններից, որտեղ բախում են տեղի ունենում գլխավոր այդ տարածքային ջերժավաների միջև կամ աշխարհային ջերժավաների միջև։ Մնույնը կարող է մեր տարածաշրջանում հենց Հայաստանում լինել։ Եթե այսօրվա իշխանությունը շարունակի այն նույն քաղաքականությունը, որ իրենք իրականացնում են վերջին 5 տարվա ընթացքում, իսկ ես վստահ եմ, որ շարունակելու են։ Դրա համար իրենցից մենք պետք է հնարավորինս շուտ ազատվենք։ Այլ տարբերակ չկա։ Հենց նոր տեղեկություն եկավ Արցախը լուծարելու մասին հրամանագիրը ուժը կորցրած ճանաչելու մասին հրամանագիր է ստորագրել Արցախի նախագահը։ Փաստինֆոյին հայտնել է Արցախի նախագահի խորհրդական Վլադիմիր Գրիգորյանը, նշելով, որ այն ստորագրվել է դեռևս դեկտեմբերի 19-ին, երբ Արցախի հանրապետության նախագահը հրամանագիր է ստորագրել, համաձայն որի Արցախի պետական ինստիտուտների ղեկավարները շարունակում են պաշտոնավորել հասարակական հիմունքներով։ Խնդրեմ այս մասով ձեր գնահատականը։ Ну, դեր ինքս, քանի որ չեմ ճանոթացել հենց անձապ Շահրամանյանի հայտարարությանը, դերևս ա որպես մամուլով է տարածում, կնախնդրեմ սպասենք, միչև թող ինքը հրապարակավ վերջի վերջո նախագահ է, չէ՞, երկրի։ Ինչա որ հիմա ինչ ասենք, ի՞նչ տարբերություն, որ ճանաչված է այդ երկիրը, թե չէ, բայց պետությունն է։ Ինքը ղեկավարում է այդ պետությունը, դրա համար պարտավոր է հրապարակավ մամուլով հայտարարությունը տարածել եւ ոչ թե գրավոր, այլ հենց ինքը ելույթ ունենա։ Շատ հստակ նշի այդ ամեն ինչը, բոլոր փաստերը հստակ նշի։ Ես վաղուց էի սպասում, որ այդ հայտարարությունը պետք է լիներ։ Շատ վաղուց էի սպասում, բայց այսքան ուշացնել, էլի այնպեսի տպավորություն է, որ շատ դանդաղ են աշխատում, ուշացնում են այն process-ները, որոնք եւ ժամանակը մեր դեմ է խաղում։ Ավելի արագ է պետք, ավելի ճկուն է պետք լինել, ավելի ճկուն քաղաքականություն է պետք վարել։ Ցավոք նշում եմ, բայց Ադրբեջանն ու Թուրքիան ավելի ճկուն են դիվանագիտության եւ քաղաքականության մեջ, քան մենք։ Իրենք շատ արագ են, տեսեք ինչ արագ են քաղաքականությունը իրենց իրականացում արտաքին։ Մենք շատ դանդաղ ենք այդ ամենի չանում։ Իհարկե հասկանում եմ, որ կա ճնշում իշխանությունների կողմից, կան այլ ճնշումներ, նաեւ դրսի այլ երկրների կողմից, բայց ամեն դեպքում, եթե պետական գործիչներ եք, այդ ճնշումները ձեր վրա չպետք է ազդեն։ Շատ հստակ քաղաքականությունը պետք է վարեք, շատ հստակ պետք է ամեն ինչը նշվի եւ ոչ մեկից պետք չի վախենալ։ Ո՞ւմ է պետք այդպիսի ղեկավար պետության, ով ինչ որ մի բանից վախենում է։ Առաջին կնացած ձեզ հետ խոսելու, ավելի շուտ նախորդ անգամ, երբ մենք զրուցում էինք, 32 ռազմագերիները պետք է վերադառնային հայրենիք եւ արդեն այսօր իրենք հայրենիքում են։ Շաբաթը անցած շաբաթ Նիկոլ Փաշինյանն ու իր տիկինը Շիրակի մարզում հանդիպել էին ռազմագերիների հարազատների հետ, կա այսպիսի տեսակետ նաեւ, որ այս մարդկանց նաեւ վախեցնում են, որ հնարավոր է իրենց ավակները Բաքվի բանտից գան ու հայտնվեն Հայաստանի բանտերում։ Խնդրեմ ես մասով ձեր գնահատականը։ Նախ պետք է նշեմ, որ շնորհավորում եմ, հա, մարդկանց, ուրախ եմ իրենց համար, ովքեր հարազատներ են հանդիսանում այդ տղաների մտերիմները։ Իհարկե ես հասկանում եմ այդ ծանր իրավիճակում, որ իրենք հայտնվել են, տեսնելով թե ինչպիսի պայմաններում են իրենց երեխեքը գտնվում ադրբեջանական բանտերում, այսօր ես եւս իրենց հետ կիսում եմ այդ ուրախության տրամադրությունը, որ մեր ռազմագերիները վերադարձան, բայց ամեն դեպքում նաև պետք է նշենք, որ դեռևս Բաքվում շարունակում են մնալ անհասկանալի թվով, հա, մենք դեռևս չգիտենք ինչքան մարդ են այնտեղ մնում, բայց հայ ռազմագերիներ, հասարակ քաղաքացիներ, ովքեր Ադրբեջանի կողմից բանտերում են պահվում այդ Բաքվում, եւ նաև Արցախի ղեկավարությունը։ Այս փաստերի մասին մենք պետք է անընդհատ խոսենք, բարձրացնենք եւ պետք է հնարավորինս ամեն մեկս, հնարավորինս ամեն ինչ անենք, որ իրենց շուտապույտ վերադարձը հայրենիք նպաստենք այդ քայլերին։ Բայց ինչ վերաբերվում է, որ կարող են Բաքվի բանտերից հայտնվել Երևանյան բանտերում կամ հայկական բանտերում, նախ
Իհարկե, կան մարմիններ, ովքեր պետք է զբաղվեն այս բոլոր հարցերով, անցնելով այս սկզբից բուժական process-ները եւ այլն, բայց հետագայում անպայման այդ յուրաքանչյուր ռազմագերի հետ, ով այսօր արդեն վերադարձել է Հայաստան, պետք է անցկացվի շատ խորը փորձություններ, պետք է հասկանան, թե այդ մարդիկ կարող է բացի ստրեսներից այն ինչ որ ենթարկվել են այլ բաների ադրբեջանի կողմից, այսինքն իրենց փորձել են վերբովկա անել, եւ ճիշտ կլինի, որ մեր ռազմագերիները շատ անկեղծ լինեն մեր իրավապահ մարմինների ներկայացուցիչների հետ եւ շատ անկեղծ խոսեն ամեն ինչի մասին, որ չկարողանան հետագայում ադրբեջանցիները ինչ որ փաստեր օգտագործել, հա, որ թաքցրել են մեր մարդիկ հենց իրենց դեմ առաջին հերթին եւ պետության դեմ։ Պետք է շատ անկեղծ լինեն այս հարցում, հասկանալի է իհարկե, որ կարող են լինել այնպիսի բաներ, ինչի մասին իրենք չեն ցանկանա խոսել ընդհանրապես, բայց ամեն դեպքում այդ անկեղծությունը շատ կարևոր է։ Պետք է ճիշտ լինել եւ ի վերջո օրինակ այն ծնողը, երբ ասում էր, որ Փաշինյանը ինձ շատ էր սպասում իմ զավակի վերադարձին, կամ որ այդպես ջերմ ընդունելության էին արժանացրել Նիկոլ Փաշինյանի եւ իր տիկնոջը, լավ, միթե իրենց մոտ այդ հարցը չկա, բայց ինչու 3 տարի իրենց զավակները գերության մեջ մնացին։ Անկես Մարիամ, գիտեմ այս հարցը եւի ես կարծում եմ ճիշտ կլինի տալ հենց այդ մարկանց, չնայած վստահ եմ, որ պատասխանը չեք ստանա, բոլորս չենք ստանա այդ պատասխանը, կհնչեն այն նույն թեզերը, որ իրենք հնչեցրել են, որ դուք կրկնեցիք, ասացիք, բայց ամեն դեպքում ես չեմ կարող իրենց տեղը ուղղակի պատասխանել, որովհետեւ ես չեմ հասկանում այդ մարկանց, չեմ հասկանում այդ թեզերը, որ իրենք հնչեցնում են, թե իբրև Նիկոլ Փաշինյանը ավելի շատ էր սպասում, թե ամեն ինչ անում էր Նիկոլ Փաշինյանը, որ այդ մարդիկ վերադառնան։ Այդպես չի, չէ՞, մենք բոլորս էլ տեսնում ենք, որ այդպես չի։ Փաշինյանը չէ՞, որ ընտրություններից առաջ խոսում են նրա մասին, որ սպասեք 2 ամիս, 2 ամիս հետո կվերադառնանք։ 2 ամիսը դարձան համարյա 2 տարի։ 2 տարի, 2 տարի գտնվել ադրբեջանական բանտում, որևէ մեկը կարող է պատկերացնել, թե ինչպիսի դժվարություններ են դա։ Ինչպիսի կտանքներով են անցել այդ մարդիկ։ Ոչ մեկ չի կարող դա պատկերացնել։ Դրա համար սրա մեղքը իհարկե Նիկոլ Փաշինյանի վրա է եւս։ Եվ ուղղակի ես անկեղծ ես չեմ հասկանում այդ մարդկանց, որ նման հայտարարություններ են անում, նման խոսքեր են հնչեցնում, շատ անկեղծ։ Գուցե ես կարող եմ փորձել հասկանալ դա, որ էմոցիոնալ, հա, ինչ որ խոսքեր են, բայց էմոցիոնալ խոսքերը այլ կերպ են լինում։ Սա ավելի շատ նման է այդ ինչ որ պրոպագանդայի խոսքերին, եւ հուսով եմ, որ այդ մարդկանցից մեծամասնությունը, ովքեր նման թեզեր էին հնչեցնում, իրենք իրականում որևէ առնչություն չունեն մեր ռազմագերիների հարազատների հետ։ Դա էլ հնարավոր է, որովհետև այսօրվա իշխանությունը շատ հաճախ է կիրառում այդ մեթոդը մանիպուլյացիայի, երբ որ անգամ 2018 թվականին, եթե հիշում եք, կարծում եմ բոլորն են հիշում, երբ անհասկանալի ինչ-որ պապիկին բերել էին դեմ եւ ասում են, որ դա իբրև Ռոբերտ Աբաջանի պապիկն է, եւ հետագայում պարզվեց, որ իրականում դա իր պապիկը չէր։ Դրա համար այսօրվա իշխանությունը նման փորձեր ունի եւ կիրառում է այդ մանիպուլյացիաները, եւ չի բացառվում, որ այդ հարազատների մեջ գտնվում են այդպիսի անձեր, ովքեր իրականում որևէ կապ չունեն մեր ռազմագերիների հարազատների հետ, բայց կրկնում են եւ հրապարակավ հայտարարում են այն ամեն ինչը, ինչ պետք է անեն ըստ իշխանությունների։ Շնորհակալություն, Անդրանիկ, որ համաձայնեցիք այս զրույցին։ Ես եմ շնորհակալ, եւ եթե թույլ տաք մի բան էլ հիշեցի հենց Փաշինյանի հարցազրույցից, եւս վերաբերվում է այդ քրոնոլոգիային, շատ կարեւոր է, եւ ներողություն թույլ ենք տալիս, որովհետեւ այն քիչ մարդկանցից եք, ովքեր իրենց մեջ ուժ են գտել եւ նայել են հարցազրույցը, ծանոթացել են ուղիղ իր խոսքերին, տեքստային առումով, չնայած տեքստերում էլ ուղիղ մեջբերումն է Նիկոլ Փաշինյանի, դրա համար խնդրեմ, էլ ինչ եք առանձնացրել։ Շնորհակալ եմ, հա, ես ասացի, որ ես անգամ ինձ ստիպել եմ ծանոթանալ իր հարցազրույցի հետ ամբողջությամբ, որովհետև որպես ամփոփում էր ինքը դա ներկայացնում։ Սա տեսեք, հետաքրքիր է նաև եւս մի փաստ, հարցազրույցի ընթացքում այդ քրոնոլոգիաները առաջ վերելով, Փաշինյանը հետեւյալն էր ուզում մարդկանց ապացուցել, որ իբրև 2016 թվականի ապրիլյան պատերազմ տեղի ունեցավ քարորիա, ինչից հետո ինքը ասում է, որ օգոստոսին 2016 թվականին
նոր պայմանագրեր հա ստորագրվեցին, ինչով Արցախյան հիմնահարցը պետք է անցներ ՄԱԿ եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, դե այնտեղ էլ փորձում էր ասել, որ դեգի հասկանում եք, չէ, այդ անվտանգության խորհուրդն է, այնտեղ 5 պետություն են, բոլորն են ճանաչում են Ադրբեջանի տարածքային ամբողջությունը, ամբողջականությունը, ուրեմն Արցախը ճանաչելու են որպես Ադրբեջանի մաս։ Եվ դրանով Նիկոլ Փաշինյանը այդ քրոնոլոգիան է ուզում տանել եւ ասել, դե 2016 թվականի պատերազմի արդյունքում մենք արդեն կորցրեցինք Արցախը։ Սա էր ինքը ուզում ասել, բայց իրականում իրականը այլն է, իրականը հետեւյալն է։ Այո, 2016 թվականի պատերազմ ապրիլյան Ադրբեջանին չհաջողվեց իրականացնել այն բլիցկրիտը, որ իրենք ցանկանում էին իրականացնել, օկուպացնել Արցախը, իրենք կրեցին պարտություն, սա էլ է փաստ, որովհետև հենց ադրբեջանական կողմն է խնդրել միջնորդել Ռուսաստանին եւ Իրանին, որ դադարեցնեն պատերազմը։ Ոչ թե հայկականը, ադրբեջանական կողմն է դա արել։ Եվ օգոստոսին ձեռքբերված պայմանագրերը, եւ միջև օգոստոս ձեռքբերված պայմանագրերը, դա Սանպետերբուրգն է եւ Վիենան, խոսում են նրա մասին, որ միջնորդներ պետք է Արցախ գային, մոնիտորինգի խումբ պետք է ձևավորվեն, որը գտնվելու է ամբողջ սահմանով Արցախի եւ Ադրբեջանի միջև։ Այսինքն սահման էր ճանաչվելու։ Սահման ոչ թե նախկին լղմի տարածքով, այլ Արցախի ամբողջ տարածքով, այդ թվում նաեւ Կարվաճարի շրջան, հա, Շահումյանի շրջանը եւ այլն, հա, այդ Աղդամ, բոլոր քաղաքները ճանաչվելու են որպես Ադրբեջանի մաս, Հայաստանի մաս կներեք, որպես Արցախի հանրապետություն։ Եվ այդ պայմանագրերից հետո նաեւ օգոստոս, որ հարցը պետք է անցնի անվտանգության խորհուրդ ՄԱԿ-ի, այնտեղ պետք է որոշումը կայացվել ռեֆերենդումի վերաբերյալ, որ Արցախը ճանաչվելու է որպես անկախ պետություն։ Մենք բոլորս են հասկանում ենք այդ ռեֆերենդումը, որ տեղի ունենա, կրկնվելու են այն նույն արդյունքները, որ եղան 1991 թվականի դեկտեմբերի 10-ին։ Ուղղակի կրկնվելու են այդ արդյունքները։ Եվ Արցախը ճանաչվելու է որպես անկախ պետություն։ Բայց այդ ամեն ինչը, տեսեք, եւ դրանից հետո ինչը եւս հստակ խոսում է դրա մասին, որ փաստը 2016 թվականի հոկտեմբեր, թող մեր ընկերները, մեր քաղաքացիները, հանրության ներկայացուցիչները ինտերնետով օգտվեն եւ բացեն տեսնեն, թե 2016 թվականի հոկտեմբերին, այսինքն ապրիլյան պատերազմից հետո, Վիենա, Սանպետերբուրգ ձերբերված պայմանագրերից հետո, օգոստոսի պայմանագրից հետո, հոկտեմբերին 2016 թվականի Իլհամ Ալիևը, Ադրբեջանի նախագահ, ասում է, որ իրեն ստիպում է միջազգային հանրությունը ճանաչել Արցախը որպես անկախ պետություն։ Սրա մասին չի խոսում Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը փորձում է ինչպես միշտ մանիպուլյացիաներով ներկայացնել այնպես, ինչպես ինքը ցանկանում է եւ ինչը կկրկնի Ադրբեջանի այդ ռոպագանդան, նարատիվները եւ իրեն կարդարացնի, որ ինքը մեղավոր չի իբրև թե այդ Արցախի կորուստում։ Սա այն փաստերը, եւ այս փաստերի մասին մենք անպայման պետք է միշտ նշենք։ Եվ մեր հանրության ներկայացուները, մեր հայրենակիցները պետք է այս փաստերին ծանոթանան, որ իրենք էլ կարողանան շատ հստակ հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել, եւ չենթարկվեն այն մանիպուլյացիաներին եւ ստերին, որը տարածում է ներկայիս իշխանությունը։ Շնորհակալ եմ, Անդրանիկ։